4 համերգային ծրագիր, դա լինելու է մեծ համերգային ծրագրով, լույսերը տոնածառի լույսերը վառելու արարողությունը, լինելու է 31-ի արարողությունը, որտեղ ինձ քաղաքապետը ասաց, որ մինչև արտերկրացի համեր երկի չգրավիրված երկերը լինելու է հայ էստրադան, որին շարունակելու է նաև ինքը մեծ համերգ լինելու է 31-ին և Սուրբ Ծննդյան օրն է լինելու նաև մի միջոցառում, վարչական շրջաններն իրենց բյուջեից իրենց միջոցառումներին առանձին բակային միջոցառումներ տարբեր անում, այսինքն դա չի մտնում 320 քանի միլիոնի մեջ, դա մտնում է վարչական շրջանի ծախսի մեջ, զարդարումը, հրապարակը, ինչ որ կամուրջ է հավաքվելու, սիրուն բաներին ես դեմ չեմ սիրուն բաներին, ոչ մեկս չենք, շատ լավ է որ սիրուն է լինելու, բայց արդյոք հիմա մենք ունենք այդ հնարավորությունները, մի քիչ ավելի ծեղ նմարով կարելի է սիրուն անել, մնացած քաղաքներին էլ ինչ որ ճակով ապահովել, որովհետև կապանցին, գյումրեցին, մյուսը ինքն անում է իր քաղաքային բյուջեով, եթե Երևանին օգնում ենք, եկեք մի քիչ էլ նրանց պետք է։ Իսկ ձեզ զբոսաշրջությանը սա ինչ-որ խթան կհանդիսանա հեքիաթային Երևանը համանալով։ Չեմ կարող ասել, հուսանք որ կարդարացնի այս մեծ ծախսերն իրան, ես խիստ կասկած ունեմ, մի գուցե այս տարվա, այս տոնական այս տրամադրությունը տարվա ընթացքում, հա, պտտվելով հաջորդ տարին ինչ-որ բան, բայց չեմ կարծում, մի-երկու տասնյակ վերացուց ավել Հայաստան այս տոնական միջոցառումներին հոսք լինել, դեռ ավելին Հայաստանից են գնում Հարևան Վրաստան միջոցառումը նշելու ու էլի են գնալու, որովհետև այն ծախսը սեղանի ու հա ապրելու այդ օրերին հյուրեր ընդունելու շատ ավելի է, քան Հարևան Վրաստանում լինում Հայաստանում, եւ մարդիկ ոչ թե գնում են սիրուն տոնածառ տեսնելու, միայն են գնում են ընդհանրապես այդ սեղանի ու մնացածի ծախսից վրցնելու համար։ Խոսեցինք սեղանի